այնպես է ստացվել, որ մեր զրույցները հիմնականում դատարանի բակերում են տեղի ունենում ու օրինաչափորեն նաև այսօր ենք այստեղ, ինչ անել, որ այս օրինաչափությունը հետընտրական Հայաստանում չմնա։ Այս օրինաչափությունը շարունակվելու է այն Հայաստանում, որը ուզուրպացված է մի խմբի կողմից, զինված հանցավոր խմբի կողմից, որը Հայաստանում ուզուրպացրել է իշխանությունը եւ եթե մինչեւ ձեր նշած երկու մասի բաժանենք այդ փուլերը, ապա նախընտրական Հայաստանում 2026 թվականից հունիսի 7-ից առաջ գոնե գործ կարելով էին զբաղված, այո, կարկատում էին կեղծիքով, կարկատում էին սարքած վիդեոներով ու ձայնագրություններով, հիմա ես ձեզ վստահեցնում եմ, որ ալարում են այլևս եւ այնքան է այդ ուզուրպացրած Հայաստանում իշխանությունը ուզուրպացրած խմբակը իրեն կորցրել այլևս, որ նույնիսկ արդեն քրեական գործել չեն կարում, ես ձեզ վստահեցնում եմ, որ այսօր պարոն Աշոտյանի հանդեպ կատարվողը, ինչով է ունի կոնկրետ տարբերություն նաև պարոն Աշոտյանի նախորդ կալանքի գործերից, մի բանով, որ հիմա իրանք նույնիսկ այլևս չեն էլ կարել որևէ բան պարոն Աշոտյանի վրա, իրանք ուղղակի քննիչներով, դատախազներով գալիս են այստեղ, այս Նիկոլի ասած վնգստացող դատավորների կողմից ձևավորված այս շենքը, ասում են, որ մենք եկել ենք, այս դատավորներն էլ Նիկոլի ասում են, դե որ դուք եկել եք բայց պետք է անենք, բայց ձեր ուզածը պետք է անենք, որտեվ Նիկոլը չի ասել, այդ որ մի դատավորն է, որ իմ ուզածը պետք է չանի եւ իմ ասածը պետք է չանի։ Մենք այդ տրամաբանության մեջ ենք ապրում։ Եվ այդ տրամաբանությունն է, որ այսօր Հայաստանում Հայաստանի քաղաքացիների իրավունքները դարձրել է մի անեական բան, որը չունի որևէ առարկայացված հիմք, եւ եթե Նիկոլը տենց է ցանկացել եւ Նիկոլը տենց է կամենում իր գործունեության եւ իր ուզուրպացրած իշխանությունը պահելու համար դա է անհրաժեշտ, ուրեմն լինելու է դա։ Ցավալին նաեւ այն է, որ յուրաքանչյուրիս իրավունքների վաճառքի համար, դրանք արդեն ոչ միայն ներքին շուկայի համար են, այլ նաև միջազգային շուկայի հանել Նիկոլը մեր իրավունքների վաճառքը եւ Հայաստանի քաղաքացին որպես մարդ, որպես բարձրագույն արժեք այլևս չի ընկալվում, որտեղ այսօր նույն եվրոպացի պաշտոնյան, որ եկել էր Նիկոլին տեսնելու, իրենց աշխատողին տեսնելու փաստացի, այն աշխատողին, որը պատրաստ է վաճառել Հայաստանի քաղաքացուն ցանկացած գնով, իրենց աշխարհաքաղաքական շահերի համար, բերել էր կներեք այս բառից համար ջեբի փող տար, ասեր այս ջեբի փողը վերցրու ծախսի, մենք բառացի համար է ասես, որ լավագույն փորձ ունենք, պետություններ, ազգեր, հայրենիքներ վարի տալու, ավիրելու եւ այդտեղ մեր փոքրիկ բռնապետերին, ուզուրպատորներին մեր փողով տված փողով իշխանության շարունակականությունն ապահովելու համար։ Ոչ քաղաքական բանտարկությունների մասին է խոսք լինելու, ոչ կեղծված ընտրությունների մասին եւ ոչ էլ այն իրականում այս բառը չափազանցություն չի, այն դժողքի մասին, որտեղ այսօր ապրում է Հայաստանի քաղաքացին։ Այսօր տարանջատում չկա Հայաստանի քաղաքացիների կարգավիճակի եւ իրենց զբաղվածության իմաստով։ Միայն մեկ տարանջատում է, եթե դու քո քաղաքացիական դիրքորոշումն ես ներկայացրել, եթե դու Նիկոլի դեմ ես, ուրեմն դու ունես խնդիրներ ես երկրում ու շատ մեծ։ Ֆոն դեր Լայնը ասաց, որ Հայաստանին մենակ չի թողնելու եւ մեր կողքին են դինելու, օրինակ Իրենք նաև ուրեմն Ուրսուլա ֆոն դեր Լայնը եվրոպական արժեքներից սերտել է միայն մեկը, կեղծավորությունը, բացարձակ կեղծավորությունը, ինքը որպես արժեք արտահանում է Եվրոպայից միայն դա, ակնհայտ է, որ այն Ուրսուլա ֆոն դեր Լայնը, որը լինելով եվրոպական կառույցի պաշտոնյա, քաղաքականության մշակող եւ իրագործող ըստ էության, իրեն չի հետաքրքրել են, որ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքական բանտարկյալներ, ինքը շատ լավ գիտի են միջազգային զեկույցները, որոնք հունիսի 7-ի խայտառակ ձևական իմաստով ընտրությունների process կոչվողի արդյունքներով հրապարակվել են եւ վարչական ռեսուրսի եւ բռնաճնշումների վերաբերյալ, բայց իրենց դա չի հետաքրքրում, իրենք շարունակելու են Նիկոլին պահել, որովհետեւ Նիկոլը ունի հանձնարարություն իրականացնելու իրենց քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության շահերի հաշվին, ընդ որում դուք ուշադրություն դարձրեք, Ուրսուլա ֆոն դեր Լայնը այստեղ եկել էր Բաքվից հետո, ես ձեզ վստահեցնում եմ, որ ճշգրտել է Ալիևի հետ, թե ինչ է մնացել Նիկոլը որպեսզի իրականացնի եւ որ ժամկետներում է որ թերացել է, եկել է այստեղ այդ ամեն ինչը փոխանցելու։ Ավելին այդ նույն եվրոպացի պաշտոնյան, որ բացառիկ կեղծավորություն ունի եւ ընդհանրապես մոռացել է, որ մարդը բարձրագույն արժեք է, Երևան էր եկել մի մայրաքաղաքից, որի բռնապետը պատերազմական հանցագործ է, մինչեւ արմունկները խրված է արյան մեջ, հայկական հայի արյան մեջ, ընդ որում հիմա էլ Բաքվի բանտերում տանջամահանում հայ գերիներին։ Եթե մեկ նախադասություն ոչ այնտեղ է հնչել, ոչ էլ այստեղ գոնե ինչ որ գոնե որևէ բան վարքագից, այո, վարքագից չեն դրսևորել, բայց գոնե տեքստ
տեքստերի իմաստով արտահայտեն այդ մտահոգությունները։ Էլի որևէ բան չեն խոսել։ Ակնհայտ եւ ուղիղ աջակցություն, միջամտություն Հայաստանի ներքին գործերին, կարգավորում Հայաստանի ներքին գործերի եւ հրահանգավորում ներքին գործերի։ Եվրոպական միության դեսպանը Հայաստանում դարձել է այլևս ոչ թե իրավունքների կամ արժեքների արտահանող կամ այդ արժեքների զարգացմանը եւ խորացման ուղղված ինչ-որ մի ինստիտուտ, այլ ընդհանրապես թվագրող Նիկոլի քաղաքական բանտարկյալների թվագրումն են իրականացում։ Ես կարծում եմ Սահմանադրական դատանի դատավորներն էլ այսօր եվրոպացի պաշտոնյային լավ լսեցին, չնայած գտնվում են խորհրդակցական սենյակում, բայց լավ լսեցին, որ իրանց ձեռա տալիս են խայտառակ ընտրությունները եւ այն տոտալիտար իրավական եւ օրենսդրական համակարգը, որ Նիկոլը ամեն օր ուղղակի տպում է ժամ առ ժամ նոր օրենքներով, հետեւաբար կարծում իրենք էլ իրանց ճիշտ ու լավ կպահեն Նիկոլի եւ Նիկոլի տերերի տրամադրության ու տրամաբանության մեջ։ Տիկին Մկրտչյան, վերադառնալով այսօրվա դատական գործին, նախորդ անգամ Արմեն Աշոտյանի կալանքը 1 ամսով էր, չնայած որ մենք գիտենք, որ մինչև 2 ամսով կարող են կալանավորել։ Հնարավոր է, որ նաև այդ տրամաբանության մեջ այսօր ավելի մեղմ խափանման միջոց ընտրվի։ Եթե մենք իրավականության մասին ենք խոսում, ես ձեզ անկեղծ եմ ասում, շատ եմ դժվարանում ձեր հարցին պատասխանել, որովհետև ես խոսքի սկզբում էլ ասեցի, այս անգամ այս ուզուրպացը Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ուզուրպացրածների, այս իշխանազավթների խմբակը այնքան է իրան կորցրել արդեն, որ իրանք գործ չեն կարել Արմեն Աշոտյանի հետ կապված, որովհետև միշտ փորձել են ինչ-որ մի կեղծիկ տակը դնեն, ճիշտ է, այն նախորդ գործը ամբողջությամբ փլվել է արդեն, ոչ վնաս կա, ոչ դուժող կա, ոչ ինչ-որ գույք կա օտարված, ոչ որոշում կա, որը հակաիրավական կամ հակաօրինական է կայացվել։ Այդ գործը փլվել է, այս անգամ որոշեն, որ ինչ-որ մի բան էլի պետք է սարքեն, բայց նույնիսկ իրանք հետաքրքիր չէ արդեն բան սարքել։ Իրանք քննիչներով ես ձեզ առարկայական նկարագրում եմ։ Քննիչներով եւ դատախազով գալիս հասնում են հակակոռուպցիոն դատարան կամ ցանկացած այլ դատարան, այն դատարանը, որը Նիկոլը տարիներ առաջ շրջափակել էր եւ արգելում էր դատավորներին ներս մտնել։ Այն դատարաններ, որոնց դատավորներին Նիկոլը ինչ ասես ասում է, բայց որևէ մեկին իհարկե հետաքրքիր չի թե իշխանության տարանջատման, ճյուղերի տարանջատման տեսանկյունից ինչ հետևանքներ է ունենում։ Այն դատական համակարգի, որի ղեկավարները ու իբր անկախության երաշխիքներն ապահովողներին SMS-ով են գործի նշանակում ու գործից ազատում, այն դատավորներին, որ ուզեն չուզեն պետք է կալանքը տան, այս դատավորների մոտ քննիչն ու դատախազը, երբ որ Նիկոլի հասնում է, ասում է ես եկել եմ։ Ինքը գիտի ինչի համար է եկել այդ քննիչն ու դատախազը։ Իսկ եթե արդարադատությունից ենք խոսում ամեն դեպքում, ուրեմն այդ կալանքը 1 ամսվա պիտի չլիներ ընդհանրապես, իսկ այսօր ներկայացված միջնորդությունը միանշանակ ենթակա է մերժման, որովհետև կալանքի համար չկան որևէ պայմաններ կալանքը բավարարող Արմեն Աշոտյանի հետ կապված հիմքերից եւ որևէ մեկը արկա չի եղել ինչպես 1 ամիս առաջ, այնպես էլ արկա չի հիմա։